Մեծ արգով պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծ արգով նախագահ, հարգարժան գործընկերներ, ես 2025 թվականի բյուջեի քննարկումների համատեքստում ուզում եմ անդրադառնալ մի քանի դրվագների, որոնք հնչեցին մեր վերջին օրերի քննարկումներում խորհրդարանում, մասնավորապես ուզում եմ խոսել հայրենասիրության, հերոսության և կանխատեսելիության մասին զրույցներին և իմ հաստատ համոզմամբ նշեմ, որ ինձ համար հայրենասիրությունը կենսակերպ է, հերոսությունը վարքագից և ահա որ չեմ սիրում այն մարդկանց, ովքեր թմբկահարում են իրենց հայրենասիրությունն ու հերոսությունը, դրանով իսկ այդ վեհ կենսակերպը և վարքագիծը դարձնելով զբաղմունք և գործողություն։ Իհարկե խոսքս որևէ մեկին չի վերաբերում ոչ այս դահլիճում, ոչ որևէ մեկ այլ տեղ, ընդունում եմ ըմբռնումով մոտեցեք իմ ասածներին, բայց նաև ակնհայտ է, որ մարդիկ ապրում են, աշխատում են, ստեղծում են, ստեղծագործում են և մենք իրավունք չունենք, սիրելի բարեկամներ, այս ընկալումների տիրույթում հակադրել աշխատանքը աշխատողին, հարկատուին, խրամատում, սահմանում կանգնած զինվորի հետ։ Իրավունք չունենք։ Ինչ խոսք, առաջնայինը սահմանին կանգնած զինվորն է, սպան է, ովքեր նաև իրենց գործունեությամբ վտանգում են իրենց կյանքը։ Բայց մենք հո գիտենք, զինվորը պետք է սնվի, պետք է համազգեստ ունենա, պետք է պատշաճ զենք ունենա, ինքնապաշտպանության հնարավորություններ ունենա, հակաօդային և այլն, որի համար հսկայական ռեսուրսներ են անհրաժեշտ, որտեղից այդ ռեսուրսները, իհարկե աշխատողից, աշխատանքից, հարկատուից։ Մեծ սխալ է հակադրել այս արժեքները, կրկնում եմ և ուզում եմ օրինակ բերել անցյալի մի երկրի, որտեղ շատ տարածված էին մարդկանց որոշակի արժևորելը տարբեր պարգևներով և այլն։ Խորհրդային միությանն եմ ուզում օրինակ բերել։ Օրինակ, Խորհրդային միությունն ուներ աշխատանքային, սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչում և ուներ Խորհրդային միության հերոսի կոչում։ Բերեմ օրինակներ, Ալեքսեյ Ստախանով և օրինակ Օլեգ Կոշևոյ կամ Զոյա Կասմաձեմյանսկա։ Ես շատ լավ հետևել եմ խորհրդային պատմագրությանը, նրա քարոզչությանը, որը շատ էական էր քարոզչությունը մարդկանց գնահատելու և արժևորելու հարցում և պարզիցել պարզ երևում է, որ հանքավայրում քարածուխ փորող արտադրող Ստախանովը ամենևին չէր ստորադասվում իր կյանքը զոհած Օլեգ Կոշևոյին հայրենական պատերազմում կամ Զոյա Կասմաձեմյանսկային։ Եվ խորհրդային քարոզության մեջ շատ հավասար, եթե չասեմ ավելի մեծ դերակատարում ուներ Ստախանովական շարժումը, ստեղծող, արարող, հարկատու մարդկանց շարժումը։ Գանք խորհրդահայ իրականություն։ Ես ուզում եմ անարարգելի հեղինակության անուն տալ, ասենք եղանկարիչ Մարտիրոս Սարյան, ով եղել է սոցիալիստական աշխատանքի հերոս։ Եվ ուզում եմ տալ օրինակ Նելսոն Ստեփանյանի կամ Հունան Ավետիսյանի անուններ, ովքեր հայրենական պատերազմում անznազոհաբար զոհվել են հերոսություններ կատարելով։ Դուք տեսել եք գետ մեկ դրվակ, երբ որ Մարտիրոս Սարյանը ստորադասվի Հունան Ավետիսյանին կամ Նելսոն Ստեփանյանին։ Ոչ, ոչ, թեպետ Մարտիրոս Սարյանը իր գեղանկարներով իր կյանքը չի վտանգել, իսկ Նելսոն Ստեփանյանը և Հունան Ավետիսյանը զոհվել են գիտակցաբար, անznազոհաբար։ Հետևաբար, սիրելի բարեկամներ, եկեք չհակադրենք այն արժեքները, որոնք
անհրաժեշտություն ունեն համադրելու։ Մենք պետք է համադրենք աշխատող, արարող, հարկ տվող մարդու և հայրենիքի սահմանը պաշտպանող մարդու գործողությունները։ Այդ մարդիկ միասին են զորացնում մեր երկիրը։ Մեկ առանց մյուսի չի կարող պարզապես գոյություն ունենալ։ Առանց սահմանապահի աշխատող մարդ ու պետություն չի լինում, առանց աշխատողի հարկի պետության սահման և սահմանապահ չի կարող լինել։ Ի վերջո, եւ ինչքանով աշխատողը պարտավոր է հարկ վճարել, այնքանով քաղաքացին պարտավոր է բանակում ծառայել, դա նաև օրենսդրական պարտավորություն է։ Մենք պետք է այս առումով էլ գիտակցենք, որ սրանք պարտավորություններ են պետության նկատմամբ, հայրենիքի նկատմամբ։ Չպետք է հակադրել այս իրողությունները այնպես, ինչպես մեծ սխալ է հակադրել իրական և պատմական Հայաստանների գաղափարները։ Մեծ սխալ է, ես մի առիթ ունեցել եմ այստեղից խոսելու, չի կարելի դրանք հակադրել։ Չի կարելի դրանք հակադրել, սիրելի բարեկամներ։ Ես իմ օրինակով ասեմ, հոր կողմից հարսեցի եմ, մոր կողմից էրզրումցի, ուղն ու ծուծով ջավախցի եմ, բայց իմ ամբողջ կռիվը Հայաստանի Հանրապետության և Հայաստանու քաղաքացու բարեկեցությունն է, հզորությունն է, վաղվա օրվա կայացման տեսլականն է։ Պետք է իրական և պրագմատիկ ընկալումները տարանջատել էմոցիոնալ և զգայական ընկալումներից, գոնե որոշակի պատմական ժամանակահատվածներում։ Պետք է դա մենք հասկանանք, չպետք է չարաշահենք, չպետք է փորձենք քաղաքական կապիտալ ձևավորել, գեներացնել գաղափարների շուրջ, որոնք աժմեական չեն գոնե այս պահին, կամ աժմեական են ենթադրենք մեր ենթագիտակցության մեջ, բայց ոչ իրականության մեջ։ Օրերս Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին խոսում էր այդպես մեծ-մեծ տխրությամբ ու եսի մինչով պատմական Վրաստանի մասին, ու գիտեք ինչ էր ասում նա, ուղակի կամ անուղակի օրեն տարածքային պահանջ էր դնում Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ես չտեսա մի նորմալ արձագանք Հայաստանի քաղաքական շրջանակների կողմից, չտեսա, եթե եղել է ու ես դա չեմ տեսել, ես ներողություն եմ խնդրում։ Բայց ես օրինակ շատ կոշտ արձագանքել եմ այդ իրողությանը, հետևաբար ճիշտ է արել Վրաստանի նախագահը, իհարկե ոչ, իհարկե ոչ, որովհետև նա փորձել է անուղղակիորեն կամ ուղիղ ձևով ոտնձգություն ցուցաբերել Հայաստանի տարածքների նկատմամբ։ Երբ որ այսօր մենք հրապարակավ և պետական քաղաքականության մակարդակով պնդենք պատմական Հայաստանի մասին, մենք ինչ կանենք դրանով։ Առնվազն մեր 4 սահմանագից հարևաններին կստիպենք, որպեսզի համախմբվեն և ոչնչացնեն մեր պետականությունը։ Կասկած չունենաք, ոչնչացնեն մեր պետականությունը։ Ես ձեզ հարց եմ տալիս, ինչու քրդերը այդպես էլ պետություն չունեցան։ Ես գիտեմ դրա պատասխանը, Հասանովին չեմ հարցնում, պարոն Խաչատրյան։ Քուրդիստան կոչված պատմական տարածքը կամ այն տարածքը, որտեղ քրդերը հավակնում են պետություն ունենալ, Իրանի, Սիրիայի, Թուրքիայի և Իրաքի հատման կետում է։ Իսկ դուք գիտեք, որ այդ 4 երկիրը 1000 հակասություն էլ միմյանց միջև ունենան, անընդհատ իրենց դիվանագությամբ և 50-60-70-ական թվականներին, 80-ական թվականներին 20-րդ դարի, և այսօր, և երեկ, և վաղը, ամեն ինչ անելու են, որպեսզի չծնվի այդ քրդական պետությունը, որովհետև այդ 4 երկիրը տարածք են կորցնելու, որովհետև Քուրդիստան նշանակում է հավակնություն միջազգայինորեն ճանաչված Իրանի, Թուրքիայի, Սիրիայի և Իրաքի տարածքների նկատմամբ, նաև քարտեզին։ Մենք չենք կարող սովորել մարդկանցից, պետություններից, աշխարից, չենք կարող հասկանալ, թե որն է մեր իրական շահը Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու,
առաջ տանելու, զարգացնելու եւ ուժեղացնելու։ Միգուցե պատմականորեն մի օր գա մի պահ, երբ որ մեր ենթագիտակցությունը փորձի աշխատել։ Ավարտեք։ Բայց եկեք այսօր իրատես լինենք։ Շնորհակալ եմ։